çerma karagasne Versru kese sırtlarına merler meri hava kover Versru Mariko Եվ այսպես հերթականոր պատորը ձեզ հետ այսօր կլինի Վարդան Գալստյանը եւ Ռուբեն Դալակյանը։ Խնդրում եմ ողջունեք Վարդան Գալստյան։ Բարձես։ Ողջույն հարգելներս։ Այս կոնցեպտով առաջին անգամն է ու ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորից, ովքեր այս պահին ժամանակ են գտնում ու հետևում են մեզ։ Առաջին երգը, որ կերգեմ, արդեն պատվիրված երգ է, միակ պատվիրված ու ընդունված երգն է, դրանից հետո կերգեմ որոշ նոր երգեր, հին երգեր, ամեն դեպքում դեռ միասին ենք։ Ուշեր բարձրան Իսկ տերևներ այստեղ չկան Այսօր ուշեն են մեր երկում Իմ շուրջից հասկացող չկա Չեն հասկանում այստեղ մարդիկ Որ արևին պետք է խնդրել Նակամակոր գուցե մերժի Եվ թաքնև ինչ-որ մի տեղ Կամ չգիտեն այստեղ մարդիկ Որ երեկոն խոսել գիտե հաճախ Պատմում է արևից կամ, անձրևում է հենց այնպես Այսօր նորից մտնում է վախ, կարծես թե բակն է դատարկվել Իմ ուշերում լույսերը տան, դեռ ես կամ վախ չեին վարվել Իմ ուշերում փողոցն այնքան, երխել արմանուկներով Ով կկարծեր, որ այս ճամփան մեզ կսպրի ողջ աշխարհով Այսօր նորից երգ ինքն է պարզ Իսկ ես կծկվել իմ մտքերից Արևն այրում է իմ ճամփան Բայց դու քայլում ես իմ կողքից Աչքերդ փակ, ձեռքս սեղմած Դու ինձ ասել ես մեկ անգամ ուրել տանի այս խենթ ճամփան Ես անպայման քեզ հետ կգամ Ես ամենուր քեզ կուղեկցեմ Եվ թե ճամփան մեզ հեռացնի, ես որքան պետք է կսպասեմ Այսօր նորից Այսօր նորից եմ ես բացում Աներություն Այսօր ծովի հետ զրուցումով է Սպասում էի նրան, որ ես ծնվել եմ լեռներում Տեսել գետերը քաղցրան, ծովն ալիքներն է շուռ տալիս ասես Սպասում էր ինձ այնքան երկար քնի մեջ շուռ գալիս Եվ աղմակում էր բարձրացան Եվ ոսկեզոծ ավազներին նա երգերն էր պատկերում Որ բղավենք մենք միասին ինչպես գետերը լեռներում Այսօր նորից երգ ինքն է պարզ Իսկ ես կծկվել իմ մտքերից Արևն այրում է իմ ճամփան Բայց դու քայլում ես իմ կողքից Այսօր նորից եմ ես բացում Մետայադուռ բին ծածկված Աչքերիդ մեջ եմ ես տեսնում Մեր ժամանակը պայպայաց, ընկերներիս հետ խելագար գինով, երգեր եմ նկարել, իմ նկարում այս քո դեմքով, հոգին քարտեզ է պատկերվել, խորհրդավոր մի ճանապարհ,
Լեռների մեջ գետերվարա Շուր մենք ծնվել ենք խելագար Եվ ապրելու են խելագար Այսօր նորի ձերկինքն է պարս Քո աչքերից է պարզեցել Աստղեն ու շում են մեր ճամպան նրանք Վաղուց են իմացել Աչքերդ պակ, ձերքը սեղմած Ինձ ասելու ես մեկ անգամ ուրել տան Այս խենդ ճամպան Ես անպայման քեզ հետ կգամ Ես ամենուր քեզ կուղեկցեմ Եվ թե ճամպան մեզ հեռացնի Ես որքան պետք է Կսպասեմ Շնորհակալություն, մի քիչ բարդ այսքան պաուզայից հետո նորից վերադառնալ բարձրախոսի մոտ. Ես հուսով եմ, որ երկերի արանքում եթե հարցեր կան, հարցեր կան չեն, իսկ քանի հարցեր չկան, սպասում ենք հաջորդ երգին. Շատ լավ, ուրեմն հաջորդ երգը գրել եմ երևի մեկ ամիս առաջ Արցախում ընտրություններին, կոչվում է Խաղաղության կամ Ազատության իմ հերոսները։ Հետաքրքիր է, մեր օրերում շատերը դառնում են քաղաքական գործիչներ, քաղաքագետներ, բժիշկներ, վարակաբաններ, զինվորականներ, տունը նստած պասկաթորին, բայց երկու շաբաթ է մի շաբաթ առաջ կամ մի քանի օր առաջ Արկածի Տեր Թադեոսյանից հարցը զրույց են վերցնում։ Հարցնում են, ասում են, ինչ է կարծում վերջին մեր բանակում կատարվող փոփոխություններին, իրադարձություններին։ Պատասխանում է, որ ես երկար ժամանակ արդեն բանակում չեմ, դրա համար չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Ես շատ կուզեի, որ մարդիկ այդ մոտեցումով բոլոր հարցին անդառնային, այսինքն պարտադիր չէ ցույց տալ, որ գաղափարն ես ամեն ինչից, բայց մարդը հերոս է, բայց իրան իրանք չի վերապահում ես պահին ինչ-որ արտահայտություններ անի։ Ամեն դեպքում Ազատության իմ հերոսները։ Ձգվողին, դեռ բավարար չէ այս ազգին, միթե գարնան իր այգին, նա չի կարող ծանել գրկին, նստել իր տանը, և իր գնալ իր զավակին, պատմել երկերը, և պատրաստվել վաղվա բանին, Խաղաղության իմ հերոսները Պատերազմի արհավիրքները Բավ է բացել սամանային, որ չի բակվել երբեք մեր մեջ Խրովեցնել մարդկանց ունայն, երբ միասին են պայքարել ազգի համար Իրեն երկեր են հորինել բաղվա համար, իրենց դերերն են բաժանել, Խաղաղության իմ հերոսները, մարդկանց կյանքերը նվիրում, պատերազմի արհավիրքները, լրության մեջ են վերապրում, Մեծ արել են խոնարվել,
Քեզ լեյությամբ են ընկալել, երբ ծնկներիդ են արտասվել, երբ հոգիներն են լայն բացել պատերազմից խաղաղություն։ Ուծը տեղերն են փոփոխվել, խաղաղության իմ հերոսները ապրելու գինն են իմացել, խաղաղության իմ հերոսները մարդկանց կյանքեր են նվիրում պատերազմի արհամիրքները, համեստությամբ են վերապրում։ Հուսով եմ ես լավ եմ լսում, եթե լավ եմ լսում, խնդրում եմ, որ եթե ունկնդրողները թվարձագանք են, հասկանանք ամեն ինչ նորմալ է և շարունակենք։ Հաջորդ երգը, Վարդան։ Հաջորդ երգը, տղերքի երգը, երգ եմ շարունակություն։ Միս թվում ամի մեկնաբանելու կարիք ես պա ինչ կա։ Տղերք երգը շատ է երգվել։ Հաջորդքով կես հետ կմիանայի, բայց Դավիթն է բացակայ։ Մենք պահպանելով այս կարանտինային կարգավիճակում, ինքը միասին հնարավորություն չունենք մեկ տարածքում գտնվենք, այնպես որ դու շարունակում ես, մենք ընդամենը կարդում ենք այն ամեն ինչ, որ մեզ գրում են, ահա, Էդուարդով Ավուսյանը գրում է ձայնահրաշալի է, շարունակեցինք։ Շնորհակալություն։ Մինչև մայր հարակս, հայատունք ծիլեր,
Ծիլերը մնացին անտեղ, իսկ մենք այս կյանքում դարձել ենք ստվերներ, հացը գովեր կող բարք ենք արոտած, հին բայց նոր քաջեր, ինձ էլ պայքարած, հին կողքին կաց, անգիրիմ դարձանք մի քիչ մոռացված. Սողի համար, հավատի համար, հապական կերտող, մանուկի համար. Տղերք հարցերիս պատասխան չունեմ, ասացեք ինչպես նրանց գոհացնեմ, ովքեր փնտրում են երկրի պատմության, ինչպես ուղեկցեմ, տղերք դե խոսեք ինչու եք լռում, ոչ, դուք այլևս ինչ չեք հասկանում, ձեր մայրերն այնքան ապարտ են ձեզ նա, հավատով, բուրող, գաղափարն այնքան, անմիտ թվացող, այս հողի համար, հավատի համար, մեզ այսքան հարգող, մանուկի համար. Շնորհակալություն, այս երգը շատ վաղուց էի գրել, և 2012-ին, 13-ին կամ 11-ին անգամ, իսկ այս հաջորդ երգը, որ կերգեմ, կոչվում է մեծ մայրս, կամ չի կոչվում ուղղակի մեծ մորս մասին է, շատ կարևոր է, որ այս պահինում ունեք ձեր կողքը, գնահատեք իրենց, ասեք են ամեն ինչ ինչ-որ չեք ասել, գրկեք, մի ամաչեք, ասեք, որ սիրում եք, շատ կարևոր է, որովհետև կալսը ժամանակ, որ շատ-շատ ասել բաներ եք ունենում, բայց ցավոք արդեն չեք կարող ասել. Ես կեզ կարոտում եմ, չեմ կարող ավաղ ես հետ խոսել, այնչ ասված խոսքերը, չգրված բարերը, չեմ կարող երբեք էլ ետ բերել, տարիներ անցնում եմ, ես կեզ կեզ ընտրում եմ, այն այդ իներում նրպ խնամված, թար մրկերի բույրը կարել, համբույրը, ինձ դր ջերմացնում եմ անկասկած, կանաչ սարերում, հովերի հետ ճախրում եմ ուրախ, և երկ ես ընտրում եմ էրում, կամիներ եցնում եմ ամպեր դեպի բար, գիտեմ երբ տեսնես ինձ կշտաս, տալ
Գալիս ես անում, սկանչում ես ինձ տունը, իսկ ես շտապում եմ բարձրանալ Տունն ապրող հեքիաթը, վարվող արեգակը, կամուպես սուլում են ականջիս Դու կանգնած ժպտում ես, գալիս ու գրկում ես, ախ նորից բուրում տունեին Բողոցում կանգնած եմ, պատուհանը բաց է, այնտեղից նայում են զարմացած Գուցե ինձ հիշում են, գուցե ճանաչում են, դու մեր շատ վաղուց էր վաճառված Ու կանաչ սարեր մու, ովերի հետ ճախրում եմ ուրախ, Եվ երկես տեսնում եմ հեռվում, կամիներ եցնում եմ ամբեն դեպի վար Երկինքը վարվում է, աչքերդ մարում է, պետք է հեռանանք, թե ես, թե դու Գուցե նորից գամ, ես էլ չեմ գտնի այստեղ կես, կսպասեմ Տունը դա ինքան տաք է, այս անգամ դատարկ է, բանալին դրված է սեղանին Կեզ երբեք այն պետք չեր դուրը տան, միշտ բաց էր գվացներ, կիսում հյուրը դանգին Երկինքը վարվում է, աչքերդ մարում է, խոսքերս մեխվել են բերանիս Գիտեմ ինձ սիրում ես այն կես հետ, տանում ես, որ պատմես բոլորին այն մասին Թե ինչպես կանաչ սարերում, ովերի հետ ճախրում եմ ուրախ Եվ երկես լսում եմ հեռվում Կամիներ հեցնում եմ ամպեն դեպի ու կանաչ սարերում Ովերի հետ ճախրում եմ ուրախ Եվ երկես լսում եմ հեռվում Կամիներ հեցնում եմ ամպեն դեպի ու Շնորհակալություն, այս երգներ գրել էի երևի 3-4 ամիս առաջ, ինձ սկսել էի գրել Պաստորը Ռիվերա ունեցանք Հա, Ռիվերա, երևի երկրորդը, չէ Չէ, ես էլ առաջինն էր Հա Լավ Հիմա հաջորդը նորից երևի հին երկերից երկեմ, ճիշտ ասած մի հատ էլ էի նոր երկ պատրաստել, բայց Ոնց որ չեմ պատրաստել դեռ, դրա համար կերկեմ, կուզեմ երկել, եթե գիտարս թույլ տա, մերի երկը, կամ ես զրուցում եմ քեզ այդ մարդը. Եթերում եք մի բան պետի խնդրեմ Այո, այո Բարի ծովի վրա մեր ուսերից ծմ Մենք վերադարձանք մերի երկի ես բասերն ենքան շատ են, որ երև իրան մի երկու հատ էլեմենտա պետք է
եւ վեճերու մատյանների դու չգիտես թե ինչ արժե դրած նոր ձայն արվածի եւ օրենքի երակներում սարճով արկյանը հավատի ես զրուցում եմ ես էլ մարդ փորձի նայել աչքերիս մեջ ինձ հասկանալ ինչպես ես կամ մեկնաբանի ինչպես կուզես ես վերլուծել եմ ամեն ինչ անցյալներ կաս ոչինչ Կատիններով իմ անձրևաց ես մաքրեցի անցած ճամփաս Արկեն այսպես էր որակում Հաղթանակի ունեություն Ինձ երկնքից են շշնջում Ով է տալիս ազատություն Իմ կորիքով եք այն վերցնում Դուք իմ մարմինն եք բանտարկել Մի դրոքից ձեր զեներում Ես զրուցում եմ Կես էդ մարդ փորձի նայել աչքերիս մեջ Ես ինչ գումներ եք ու աշխարհ Իմ լռությունն է այն ներկել անցյալներ կաս ոչինչ Կատիններով իմ անձևաց ես մաքրեցի անցած ճամփաս շուրջս տեղ լուրը երկինքը մի բուրը ճաղերը կոգված թևեր հոգինի վարկարում է անլուր է անլուր է ես զրուցում եմ ես էլ մարդ փորձի նայել աչքերիս մեջ Գուներ եք ու աշխարհ, իմ լռությունն է այն ներկել Ես վերլուծել եմ ամեն ինչ Մոտիկ անցյալներ կաս ոչինչ Կատիններով իմ անձևաց ես մաքրեցի անցած ճամփաս Սանձրել իր բոլոր կատիները Սպարում է երկնքում կնք շորեն հավակած գանձերը Ջնջում է մի մոգուց թակում-թակում գաղտնիքները Սպարում է երկնքում հավակած գանձերը Թնգում է դերերը սեղանին իմ գինին խելագար Այսօր նայում է թեի բաժակին ժպիտով Անցնում են մարդիկ հեռանում ու կորչում անցյալում Նայում եմ նրանց քիչ թխուրքից ցավոտ շպիտով Երազկոտ իմ օրեր ու հուշեր անցյալից Ես շոյում եմ այս թաց կամ ու հետ ձեր հարցերը
Այս աշնանդարմություն կշնչեմ ձեր տակ պատկերները Մտավի կանցնեմ բոլոր փոսներն ու բանկերը Ես այնտեղ կգտնեմ իմ ծնդած օրելի աղջկան Որի մջեր, իսկ իմ արդեն ուրիշ ինը Ես այնտեղ կպնտրեմ իմ փոքրիկ ու պայծառապագան Որ մինչև կյանքից հեռ դրջեմ ու կյանք Երազեմ Մաղում եմ աղում Այս անձրևն իր վերջին կաթիլները Սպարում էր երկնքում Ավակած գանձերը Ջնջում եմ եմ ոգուց Թաքում, թաքում գաղտնիքները Իսկ նարուշերի համար Թաք է դրները Շատերը այս երգը շատ են սիրում եւ ընդհանրապես համերգների ժամանակ հնչում էր ինքը երկու կիթառով։ Հա։ Բայց կոչար մեր չէ՞ միամ։ Դե սպասենք, սպասենք երբ հնարավոր կլինի։ Արդեն Դալակյանը ալարկոտ է այդ առումով։ Երկու կիթառի առումով չեմ կարող։ Չէ, ձայնագրությունը լանելու։ Ձայնագրությունը լանելու, որովհետև ես շատ սիրում եմ ֆիզիկներին առհասարակ և իմանալու, որ Ռուբեն Դալակյանը նաև ֆիզիկոս է, ինձ համար բավականին հաճելի բացահայտում էր, ինչ-որ բան փոխել է կյանքում ֆիզիկոս լինելը։ Ֆիզիկան երկ գրելու առումով, որովհետև ես գիտեմ, որ ֆիզիկների մոտ տարածված երևույթը կիթառը, կիթառային երգը, այն միջավայրը, որը իրանք սիրում են, շատ հաճախ արագացի փեշել, իրանց հետ կիթառել են տանում։ Վաղթան ջան, գիտես ինչ, մի հատ հետաքրքիր ինչ-որ զգացողություն կա, կոնկրետ Բարտադիր երգի հետ կապված լինի, շատ ժամանակ ինչ-որ ներքուստ զգում ես, ոնց է բնությունը, ոնց պետի լինի, ոնց պետի զգաս, ես հիմա երկար չեմ ուզում խոսեմ դաժե որ պետք են խոսեմ լավ չեմ բացատրի, բայց հետո որ վերսացում լա ֆիզիկայի, սկում ես, թե ինչ անմիջական կապ կա այդ ամենիչի մեջ, ժամանակի մեջ, այդ ժամանակում ինչ-որ միացնց փոքր ժամանակի կտոր կա, դու կանգնացնես ու հավերժությունը զգաս, հարաբերականության տեսության հետ, ինչ-որ կապեր կան, ամեն դեպքում ինձ տենց թվում է։ Եթե մի քիչ բխրճմես քվանտային ֆիզիկայի մեջ, հասկանում ես, որ այդ ժամանակ ու տարածությունը լավ փոխվի։ Ահա։ Դե ի՞նչ, գնացինք։ Հիմա առաջի գրած երգն եմ ուզում երգեմ։ Ինքը շատ բուրոնց գայական, էմոցիոնալ ինչ-որ ժամանակների երգ է իհարկե։ Կարևոր չի հիմա ինչ չափով եմ համաձայն այս երգի ինչ-որ թեզերի հետ, բայց ինքը ինձ դուր է գալիս Ոնց որտեղ բահին էլ է դուր գալիս ասում, մի անպայմանը ձերքի է եկի։ Գինետում։ Երբ դատարկ եմ մի շիշ գինի, ու իրև լողան աչկերս հարպած, Կճապ չպեմ բանդոքները, բարոլան կերսուսիս թարած, ինձ կնեն աղջիքները, կարջ ու երկար սիրուն հակած, գինը կաղցր մշուշի մեջ, ես կորոր եմ դեպի նրանց, բաց գրկերը, համբույրներ ու խաղերը, այն շշերը, որ խմեցի ինձնից դարանի ուշերը։ Ես մորացեն շատ սիրով կոչքերը,
ժպիտները ինձ մեղադրում այդ գուրգրում հայացքները Եվ արդաց այս թմբիրից ու բացվեցին աչքերս հանկաց գիշերվ այն աղջկոտը կողքից տեսա չղջիկ պարկաց Ամիցեցի աղջիկներին, չղջիկներին լուր տակնված Ամեն մեկը մի թակարդը, խենթ մայքով կոդեն լարված Չէ բավ է բավ ինձ այս որսը, պետք չեն ոչ կարջ, ոչ են խուջուջ Դու իմ միակ տակուկ թակարդ, հավատալին լուրումու Սույցի պես այնց կբերեմ Մի այն կեզ մոտ Կեզ եմ սիրում Ների վերջին ընգամ Ու կիշեմ Արժեր ասել աշխարի ծերը Որ ես բարերը հասկանամ Հաստորան ինչպես և շատ շատերի մոտ այդ ումնայևին Ռուբեն Աղվարդյանի ազդեցությունը առաջին երգի վրա շատ մեծ է։ Այդ էի ուզում նշել, որ դերի բոլորս էլ չգիտեմ այս կան ժամանակվանից մեծ ացել ենք Աղվարդյանի երգերով, երբեք չէ ջնջի մեջիցը։ Ես հույս ունեմ, որ այս տարի հնարավորություն կունենանք նաև իհարկե կարանտինից հետո հնարավորություն կունենանք նաև նշելու Եվ արձանագրելու այն փաստը, որ Ռուբեն Աղվարդյան արդեն 70 տարեկան է Եվ այն ազդեցությունը նաև այն սերը Եվ այն բանաստեղծական ճաշակը, որ փոխանցել է նրա կողմից Նաև կարձանագրենք մեր երգերով, այսինքն երգելով նրա երգերը Եվ միգուցե այն երգերը, որոնք այդ ազդեցության ներքո ծնվել են Սպասում է իհարկե մանատիպ միջոցառումներ ինչ կստացվի չգիտեմ և շատ ապագա չնայենք, բայց այն ամենայնիվ հույս ունեմ, որ նմանատիպ հնարավորություն կունենանք նաև։ Ընդդիր։ Հաջորդ երգը։ Այս առաջի երգը, որ երգեցի, երևին ժամանակ վառեր շատ չեն երգում, որ Աղվարդյանից այդ երգը տողակողացա, բայց նշեցի, որ կհիշեմ։ Այն ժամանակ նոր-նոր է երգեր գրում, երևի բառեր չեն երգում, մի քիչ բառեր էլ Իմ ընկեր Արամից եմ վերցրել, այս մի երգը, այսպես մի հատ միքսը խառնուրդը։ Էլի դուրս գալիս այս երգը շատ։ Նույն քայլերս է նույն ընթացքը, նույն սերել է հրդական, նույն քաոսում ես ապրում եմ, նույն իրիկուն ինձ հասավ, նույն գալիքին էլ չեմ սպասում, նույն փախուստն եմ ես գտել, նույն օրն եմ հիմա լսում, նույն խապկանքին եմ դրվել, ու նույն խաչը համբուրեմ, նույն ցավերը մոռացավ, Նույն օրն ընկս ես կս կուղեմ, նույն ոչինչը կստանամ, կեզ լասեմ մնաց բարով, նոր սկիզ վարած վերջին սեր, հասկանում եմ չեմ նրանում, դու էլ գնեմ նրանց վերց, լավ ես կս բիչը գտնել կս, կան թե վերջում գործեմ, հրաժեշտ ըստ նախաբաններ, Վերջավանը կեզ նվեր Հաջավություն նոր սկիզ բարած Չէ վերջածով վերջին սեր
Ես էլ սենց... Հաջորդ երկը? Հաջորդ երկը, հաջորդ երկը. Ահա. Իսկ Հոբեն Դալոկյանը ինչ կա երկոնի, քանի երկոնի գրված? Չգիտեմ, մի հատ երկ էի մանգալից, բառերը տենց էլ չգիտա. Երջանկության երկեր կոչում, հազիվ մի հատ ես լուսավոր երկերի, երկերի մեջ տենց արի։ Երկը հայտնվի, ոչ ինչ։ Լավ, բարև քաղաք, բարև բարև բոլորին, ովքեր փակված, ովքեր փակված են, ովքեր սպասվում, թե սա ամեն չի երբ վերջանալու, որովհետև մենք հանգիստ էլ ներս ընստող չենք էլի, պիտի գնանք, պիտի տեսնենք ընկերներին, պիտի բարձրանք սարել, պիտի իրար հետ մի բաժակ բան խմենք, շուտով էտ ամեն չի կլինի, Ժողովուրդ ջան, ոնց սենց ազգ անսպասելի սկսվեց, դենց ինքը վերջանալու։ Իսկ կարծում եք հիմա մի ժամանակահատված է, երբ որ ամեն մեկը պիտի առաջին հերթին իր վերաբերմունքով պատասխանատվություն կլինի մնացածի հանգամանքին, եւ այդ ժամանակահատվածը, երբ կհասկանանք, որ մենք իրականում միահյուսված ենք միմյանց, այդ անտես թելերից մեկն էլ միգուցե այդ ներքին պատասխանատվությունն է, որ հասկանանք, կարող ենք ինչ որ մեկի համար վտանգ լինել եւ ինչ որ մեկի փրկել նաեւ, եւ գիտակցությունը միգուցե բոլորի համար անհրաժեշտ է, եւ այսօր այս հարթակը նաեւ ծառայում է նմանատիպ մի հորդորի ամեն մեկիս կողմից, իհարկե կանցնի, սա կանցնի ինչպես եւ շատ բաներն են անցել, բայց եւ եթե այդ գիտակցությունը պահպանենք հետագայում, պահպանել միմյանց եւ հասկանալ, որ մեզնից շատ բան կախված է։ Հա, ես երկու բառ կուզենամ ասել, ուղղակի ինչքան որ հիմա մեկս մյուսի կարիքը զգում ենք, այդքան էլ պետք է գիտակցենք մեկս մյուսի հանդեպ պատասխանատվությունը, ու սա նաև լավ ինչ-որ փորձություն է, այս կարգելքը շփման, հասկանալ ղադրը մեկը մյուսի։ Առողջ եղեք, բարև քաղաք։ Այսօր եկել եմ, բարև իմ սեր, նորից քեզ մոտ եմ ես, չտխրես, արև քաղաք, կապույտ օդիդ մեջ, գտանորից առավոտներս տես, քոնն եմ ես, մայթերին թողած ուշերս, հավաքում հատ, բերում եմ քեզ, ու ժպիտները, որ նորից իրար գրկելը գծվում են ներս։ Արի գրկեմ քեզ, մեր հին թաղի վերջին տահակն ես դու, դա այստեղ ես, փակված մի դուռ, որն ինձ սպասել էր, դատարկ գրպանդոք բանալին էր դա, մտնում եմ ներս, տարիներն արդեն անցել են, ով մնաց վերջում, գրկում եմ ձեզ, ուզմունքից կանված դողում ես, մեր իմ սրից չթողում ես։
Շնորհակալություն. Հաջորդ երգը խնդրում եմ ներկայացրու։ Ես էլ Մարտանից հետ չմնամ, մի պրեմիերա էլ ես անեմ։ Հրաշալի է, պաստորին ես կարանտինը, նաև նպաստավոր պայմաններ է ստեղծել։ Հա, հենց ես պաստորին հերթն էլ կգա, ես էլ գնով երկեմ, որովհետև ես էլ մի քանի օր առաջ նոր երգեմ գրել, բայց դեռևս մշակման փուլում է։ Այնպես ու գաղտնիքներ են բացվում և պրեմիերա։ Երգ ինչպես է կոչվում։ Երգը երևի թե ինչ-որ թարս կյանք, սենց մի բան է։ Ինքը մի քիչ ավելի շատ փիլիսոփայական է, առաջի անգամ լսելուց շատ բաներ կարող չի հասկացվի էլ։ Մանրամասները հետո ոչ օնլայն հարթակում, հետո գրգռողներին կասեմ։ Բայց ինքը երկա մի քիչ այլ կերպ մտածող մարդկանց մասին։ Իրանց մոտ ինչ-որ բաներ թարս են, ինչ-որ բաներ գլխի վրա շուռ եկած են, իսկ կյանքը իր անունով ընթանում է, կյանքը գնում այդ տեմպով ու քեզ չի սպասում։ Բայց երգը ստախուր երգ չի, այնք հետ կյանքի գեղեցկության մասին է։ Ես քայլել սկսեցի, երբ լացա ծերունի, ծերունի քիչ աչքերով շպտացի, սիրում էր աշխարհը կապույտ երկնքով արևի, ես հոգիս մոզեցի, որ հրաշքներս ներսս լցվի, հոսեցի անտառու ձորով անարգել, բարձրացա ես սարել է բատ դիրական, բնության մերդին շնչեցի, երթեցի ճիշտ ամել, ես էլ կանձար հատիկ այել է, ու գինու հեղներ բորդկացին կունքերում պատանի, ու ռունգեր սարան կրծքի բույրը կնոր սիրավար, ես երկեր ծամեցի արկունքի կարմիր վայրենի, ես գրապարեցի խենքի պես նրա շուրջ պարեցի, երբ տեսա ես նաև դառնություն ու կյանքի իրական, բայց ապից մեջ նրան սիրուս հետ շավախող առնեցի, ու ստացվեց մի գավաթ հնեցված գինու թնդության, այն հանկարծ գոչեց կյանք ու ես նրան խմեցի, ես մեղքեր գործեցի, որ նորից մակրվեմ, ու լինեմ արժանի տեսիլքիս անահատ, ու շապիկը կրնած իմ կրծքից պատրեցի, ու բոբի ոտքերով նետվեցի մանկություն իմ կիսար, եվ ահաններեցի, ու իսովոր իմ կյանքն էլ ներվեց, ու տես իրքս կապույ դրնակով մեր այգում նշմարվեց, ես նիվանորովի եմ սիրում ու պատրաստ եմ ծնվել, եվ անկած ժամանակը կյանքի ավարտվեց, այսենց, նորից, ես պաստորին արցանց համերքների թերացումները կան նաև, մեր կավը ընդհատվեց
Եվ հիմա պիտի խնդրեմ Ռուբեն Դարակյանը պրեմիերան ևս մեկ անգամ կատարի։ Սիրով, սիրով, նամանավանդ որ ես երկը դեռ նորացին է, ու հելը դեռ մի քիչ պետք է քայլել սովորի, դեռ պետք է թոքերը բացի, դեռ լի ես իրան պետք է հասկանամ ինքը, հասկանա ուր անգել, խիր անգել, ինձ էլ մի անգամ էլ։ Ես քայլել սկսեցի երևացած ծերունի, ծերունում հիշ թաց աչքերով ժպրացի, ինչ սիրուն էր աշխարհը կապուտ երկնքով արևի, ես հոգիս պարզեցի, որ հրաշք ես ներսս գցվի, հոսեցի անտառով ու ծորով անարգել, Սրացա ես սարերը պատ դիրական բնության մեղեդին շնչեցի, երդվեցի չշտապել, ես երկանց այր հատիկ, հատիկ ոյել է, ում կին ու հեղներ պորտկացին պունքերում պատանի, ու ռունգերը սարան կծկի բույրը կնոր սիրավան, Արպունքին կարմիր վայրենի, ես կրակ վարեցի, խետի պես նրա շուրջ պարեցի, և տեսա ես նաև կարնությունը կյանքի իրական, բայց ապից մեջ նրան սիրուսը չախով խառնեցի, ու ստացվեց մի գավաթ հնեցված գիրութնդության, Այն հանկարծ ոչեց կյանք ու ես նրա խմեցի, ես մեղքեր գործեցի, որ նորից մակրվեմ, ու լինեմ արժանի տեսիրքի սանաղատ, ու շապիկը գտնած իմ կրծքից պատրեցի, ու բովի ոտքերով նետվեցի մանկություն իմ կիսատ, Եվ հանրեցի, ու իսովորին կյանքն էլ հելվեց, ու տեսիր կսկապույ տրնակով մեր այգում նշմարվեց, ես իմա նորովի եմ սիրում, ու պատրաստ եմ ծնվել, բայց անկած ժամանակը կյանքի ավարտվել, Հանգավություն Ռուբեն Դարակյան, ես քանի որ մեզ մոտ ցանցը մեզ բավերը վար ինչ խնդիրներ է ունենում, իհարկե ասեմ, որ մենք ձայնագրությունները նաև անում ենք և հետագայում նաև այս ձայնագրությունները տեղ կգտնեն YouTube-յան մեր ալիքում և կլսեք, եթե առցանց ինչ-ինչ պատճառներով կիսատ եք լսել։ Եվ վերջին երգ, Ռուբեն Դարակյան, խնդրում եմ։ Վերջին երգ, Արեգակ, ոնց էլ գողն է ասում, ես ես երկը միարկեր մարդ մի երկրով ստեղծում ու հետո ապրող մի կենթանի օրգանիզմ այդ երկը ու ժամանակի ընթացքում մարկեր պես ու մի քիչ փոխում ես, ձևափոխում ես, ոն մեր ընկեր Գոռ Հարությունյանը ասում ա Ռուբով այդ երկը չհարամ ես, հենց սկզբի տարբերակով երկի։ Մենք անցած շաբաթ պիտի նման հնարավորություն ունենայինք, բայց պարետատան օրդերով և հրամաններով ստիպված եղանք չեղարկենք այն համերգը, որը 5 հոգով պիտի միասին անեին, հենց այդ պատճառով, որ իր այդ սոցիալական, այսպես ասած, հերավորությունը պահպանելու հնարավորություն չենք ունենում, հուսամ, որ մոտապագայում այդ խնդիրները անգուծալուծելուց հետո նաև առցանց հնարավորություն կունենայինք, որ կունենանք Բոհեմին լսելու այստեղից և ամեցիր։ Thank you.
ծակեցիր ինչպես մի արեգակ, երմ այլ մտար ինչպես մի արեղցված, ես կեզանից ոչինչ, ոչինչ չհասկացա, դու էլ ինձանից ոչինչ չհասկացա, կողարին է կայլով երկերից էլ յուսված, կոմար մին է շնչով ախր թրթրացով, իմ ուշերը մնաց մի տողացով աղջիկ, մայթի վրավազոր եղնիքներից սարկած, դու ծակեցիր ինչպես մի արեգակ, ու սկսեցիր հերթով հանդերցներդ փոխել, մեն դու աստված դարձար, մեն գեղեցիկ կախար, մեկ հորիված պատրակ, մեկ թվացով դյութվակ, հրաժեշտի ժամին դու առղցված դարձար, կոմ այկ արդյոք որտեղից էր բուրում, պախոսներից միակ, առասպերից կոհի, չերեմ ավատում որ դոքո դատար եվ ավետքա, բայց թե ինչպես պարզանքո բարերի ուղի, դու ծակեցին ինչպես մի արեգակ, մի արեգակ, եվ այլ մտար ինչպես մի արեղցված, ես կեզանից ոչինչ, ոչինչ չհասկացա, դու էլ ինձանից ոչինչ չհասկացար, դու ծակեցին ինչպես մի արեգակ, մի արեգակ, եվ այլ մտար ինչպես մի արեղցված, ես կեզանից ոչինչ, ոչինչ չհասկացար, դու էլ ինձանից ոչինչ. Շնորհակալություն, շնորհակալ եմ Ռուբեն Դալակյան։ Պարիծովի վրա մեր ուսերից ծնված նավակ, լողը ծովերնի վեր պարզած ճերմակ արագացներ, վերցրու քեզ սրտերը մեր լեռներից, ավա, ովեր